Հանգիստ խնդացեք, ես պրոստը խնդացա եկել եմ արդեն, էլի։ 3, 2, 1, go։ Ես քեզ սպասում էի։ Okay. Շո սկսենք, okay։ Բարև ձեզ, եթերում AI լաբորատորիա հաղորդումն է, ես Մարիամ Հարությունյանն եմ։ Հանրային ռադիոն կրթվել է նորաձև շարժման շրջանակներում Իմ քայլը հիմնադրամի ֆինանսավորմամբ ներկայացնում է թողարկումների շարք արհեստական բանականության, դրա անձեռած հնարավորությունների, մշտապես թարմացվող գործիքների, ինչպես նաև հնարավոր վտանգների մասին։ Արհեստական բանականությունը անտարբեր չի անցնում նաև երաժշտության ոլորտի կողքով։ Ամեն դեպքում թվերը դրա մասին են վկայում։ Բրիտանական հայտնի Ditto Music երաժշտական հարթակի տվյալների համաձայն երաժիշտների մոտ 60%-ը օգտագործում է AI գործիքներ երաժշտություն գրելու համար։ Մեր հյուրը երաժշտական պրոդյուսեր Էդուարդ Պեշտմալջյանն է։ Ողջույն Էդուարդ։ Ողջույն Մարիամ։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք զրուցել մեզ հետ։ Շնորհակալություն հրավիրակի համար։ Էդուարդ, որ պահից սկսած դուք հասկացաք, որ ձեր մասնագիտական գործունեության ընթացքում AI գործիքները շատ ավելի արդյունավետ կդարձնեն ձեր աշխատանքը։ Այն պահից իրանց որակը մի քիչ բարձրացավ, որովհետև դες սկզբում ավելի շատ տենց խաղալիք ու էքսպերիմենտի բաներ ցույց տալիս, նման էր դրան ավելի շատ։ Հենց սկսեց մի քիչ որակը բարձրանալ, զգացի, որ սրանից կարելի է ինչ-որ հետաքրքիր բաներ ստանալ։ Եվ կարող ենք ասել, որ նախկինում պակաս արդյունավետ էր ձեր աշխատանքը, քան հիմա։ Չէ, ընդհանրապես, նայած ինչ դիտարկենք, ինչի համար է այդ ամեն ինչը արվում, ես տվյալ տիպի հեղափոխությունները միշտ նման բաներ միշտ եղել են, սկսած ինդուստրիալ հեղափոխությունից, երբ որ չգիտեմ, մարդը քար տաշեր ժամանակին, քար էր տաշում, իրան մի օր էր այդ պետք է ամեն ինչ անելու համար, հիմա ինչ որ բան կա, սարք կա, այդպես դա նման մի րոպեում այդ ամեն ինչը արվում է, transitional period է իրանից ներկայացնում, մի քիչ մարդկությունը կխաղա այս խաղալիքների հետ, հետո տենց կհանգստանա, հա, ու կգա նորից ինչ որ Բայց հնարավոր է այդ խաղալիքների փոխարեն հորինվեն նորերը։ Այդ շատ լավ է, ես կողմ եմ, ես առհասարակ սպասում եմ, որ նեյրո ինտերֆեյսներ լինեն, ոչ թե մենք պրոմպտ անենք, այլ ուղղակի մտածենք ու այդ տեղի ունենա, տենց մի 4 հոգի հավաքվեն երաժիշտներով, կանգնեն ու սենց ջեմ անեն իրար հետ։ Այդ կիբեր ապագա։ Այժմ տեսնենք, թե ինչ փոխհարաբերություններ ունեն արհեստական բանականությունը եւ երաժշտությունը։ Երաժշտություն գեներացնող արհեստական բանականությունը առաջացել է վերջին տասնամյակներում machine learning-ի մեծ տվյալների շնորհիվ։ Նախկինում երաժշտություն ստեղծելը ամբողջությամբ կախված էր մարդու ստեղծագործական դատողությունից, բայց հետազոտողները սկսեցին մշակել համակարգեր, որոնք կարող են վերլուծել միլիոնավոր երաժշտական ստեղծագործություններ։ Այսօր այնպիսի գործիքներ, ինչպիսիք են Suno-ն կամ Neurofusion-ը թույլ են տալիս ստեղծել ամբողջական երգ, ռիթմ, վոկալ, պարզապես տեքստային հրահանգների միջոցով։ Suno-ն օգտագործում է text-to-music մոտեցումը, ընտրում եք ոճը, տրամադրությունը կամ թեման և AI-ը ստեղծում է երաժշտություն։ Refusion գործիքը տեքստը վերածում է հատուկ պատկերների, որոնք փոխակերպում են ձայնի, ինչի շնորհիվ ստացվում է յուրօրինակ ու հաճախ անսովոր հնչողություն, հատկապես էլեկտրոնիկայի կամ գործիքային երաժշտության համար։ Այն օգնում է փորձարկել նոր գաղափարներ և ստեղծել նոր հիթեր, սակայն մարդը ստեղծագործելու իր ունակությամբ շարունակում է մնալ անփոխարինելի։ Էդուարդ, դուք համաձայն եք այն մտքի հետ, որ արհեստական բանականությունը, որքան էլ որ օգնում է մարդուն, միևնույն է ստեղծագործ մարդու համար իր ստեղծածը անփոխարինելի է։ Հա, իհարկե, ասում եմ, վերջնական ընտրողը ինքն է, օրինակ հիմա աշխատանքն այդքան էլ այն որակը չի, որ պատկերացնում եք, այսինքն այնց չի, որ ասում ես դու աղարա ինձ sense բան, ես գնացի սուրճ խմեմ, գամ պատրաստ լինի։ Ու դրա համար ինքը մեկը process է, մեկը աշխատանքային process է, որը դու պետքա հետևես, որակը ապահովես, ուղղակի պարադիգմն է փոխվել, պետքա ավելի ադապտացվել, հասկանալ ոնց է հիմա սրա հետ աշխատում, բայց դա մեկը աշխատանք է։ Աբո, դու ինչ կասես, դու ես մտածում, որ ամեն դեպքում ստեղծագործ մարդը անփոխարինելի է։ Իհարկե, մարդու ստեղծագործությունը անփոխարինելի է, որովհետև դրա մեջ կա սեր ու տառապանք, լաց ու ծիծաղ, երբեմն չարություն, ավելի շատ գեղեցիկը ներկայացնելու ցանկություն։
Որպես ստեղծագործող մարդ վտանգներ չեք տեսնում, որ հնարավոր է ստեղծագործող մարդու դերը ստորադաստի պարզապես։ Տեսեք, պրոգրեսը անհնար է կանգնացնել ու այդ մենակ երաժշտության ոլորտում չի, բոլոր ոլորտներում ամեն ինչ փոփոխվում է ու ինչքան էլ դա ցավալի չի, շատերի համար ես ապրոմակցում եմ, հասկանում եմ, որովհետև դժվար է, երբ որ դու ամբողջ կյանքդ ինչ որ տրամադրել ես մի ինչ որ գործունեության, մեկ էլ գիտքես թվում էր, որ այդքանով ապահովված ես, մեկ էլ գալիս է պրոգրեսը, պարզվում է հիմա նորից բաներ պետքա սովորես, իսկ դու դրան պատրաստ չէիր, բայց գալիս են նոր process-ներ, բայց իրանք շատ fun են, իրանք հետաքրքիր է, կայֆ է իրանցով զբաղվել, ինչ որ տալիս ես, մեկ էլ վաու, էս ինչ արեց։ Չգիտեմ, ավելի խաղային, եթե վերաբերվել ես ամեն ինչին, կարծում եմ ավելի հեշտ կլինի։ Այժմ դիմենք արհեստական բանականությանը եւ հասկանանք, թե ինչ նորություններ կան AI աշխարհում։ 2025 թվականի դեկտեմբերի 5-ին New York Times-ը դատի է տվել Perplexity AI ընկերությանը։ Պատճառը հետևյալն է. Perplexity-ն առանց թույլտվության կրկնօրինակել է New York Times-ի միլիոնավոր հոդվածներ, բայց շատ անգամ AI-ը սուտ տեղեկություններ է տարածել, որոնք վերագրել է հենց New York Times-ին։ Սա 2025-ի ամենամեծ դատական գործն է AI ընկերությունների դեմ։ Գիտնականները ստեղծել են էլեկտրոնային Kit AI, որը հոտից ճանաչում է քաղցկեղ, դիաբետ, Պարկինսոն եւ այլ հիվանդություններ ավելի ճշգրիտ, քան լաբորատոր թեստերի մեծ մասը։ Իսկ 2025-ի նոյեմբեր-դեկտեմբերին արդեն վաճառքի են հանել առաջին, այսպես ասած, խելացի զուգարանները, որոնց մեջ ներկառուցված է հենց այդ AI-ը։ Դու պարզապես օգտվում ես պետքարանից, իսկ սենսորները վերլուծում են ամեն ինչ ակնթարթորեն։ Եվրոպայի, Միացյալ Նահանգների եւ Հարավային Կորեայի մի շարք խանութներում արդեն վաճառքի են այդ խելացի պետքարանները։ Արժեքը կազմում է մոտ $400-ից $600։ Սիրով Abo News։ Էդուարդ, իսկ կարող է արհեստական բանականությունը ինքը անձամբ ստեղծել նոր երաժշտական ոճ։ Ենթադրում եմ, որ ինքը իրանով տենց չի ստեղծի, բայց այն գործիքը, որը ինքը հանդիսանում է, կբերի նոր մտածելաձևերի, նոր բաների, որոնք եկեք համեմատություններ տանենք, չէ, ասենք առաջ, ասենք միջև 80-ականներին, 70-ականներին, եթե դու երաժիշտ ես, ուզում ես ստեղծագործություն ձայնագրել, քեզ պետքա գնալ, առնել գործիքներ, գնալ ստուդիա, այդցախ ռեկորդ անել, մարդ լինի, ով որ այդցախ ռեկորդ անի, միքս արվի, այդ ամեն ինչը արվի։ Հետո առաջացան համակարգիչներ, առաջացան DAW-ներ, Digital Audio Workstation-ներ, որոնք հիմա ամեն մեկը կարող ունենա իր փոքր լապտոպի կամ նույնիսկ iPad-ի կամ հեռախոսի մեջ ու ինքը իր համար բաներ անի։ Այդ ժամանակին բերեց նույն խնդիրը, մարդիկ մտածում են, սաղ ինդուստրիան հիմա հարամ կլինի, սաղ կփչանա, ոչ մեկ էլ ոչ բան չի ուզենա, բայց իրականում տենց չի, իրականում ինդուստրիան ավելի ծաղկեց, ավելի զարգացավ, ստեղծվեցին նոր ժանրեր, նույն զուգահեռները տանում են AB-ի հետ, որովհետև կարծում եմ էլ նույն այդ պարադիգմային նոր երևույթներ են տեղի ունենալու։ Երբ նախապատրաստվում էինք հարցազրույցին, դուք մեզ խոստացաք, որ ցույց կտաք Suno Studio գործիքը։ Տեսնենք, թե ինչ հետաքրքիր անակնկալներ ունի մեզ համար։ Okay. Մի երկու բան ասեմ Suno-ի վերաբերյալ։ Suno-ն այն կամպանին է, որը երևի առաջադեմը հանդիսացավ այս իրականության մեջ, մի քանի ստարտափներ իրար հետ պայքարում էին այս դիրքի համար։ Suno-ն ինձ թվում է առաջ գնաց ոչ միայն նրա հաշվին, որ առաջինը սկսեց պրոմպտով երաժշտություն ստեղծել, այլ նաև որովհետև ինքը ստեղծեց այն գործիքները, որոնք ես թույլ են տալիս ավելի մանրակրկիտ մտնել աշխատանքի մեջ, ավելի շատ կոնտրոլ ունենալ։ Եկեք ինչ որ բառեր ասենք թե, եկեք մի հատ բառերով տարբերակ որոշենք, օրինակ styles, ասենք Կարող եք հայերեն էլ կարա անի, բարև, արհեստական բանականություն, ես սպասում էի, օրինակի համար, styles, ինչ անենք, այստեղ ներքև մեզ առաջարկեր է տալիս, electronic dance music, choir vocals, power heavy metal, փորձենք, ալտերնատիվ hip hop կամ, okay, տեսնենք սենց,
ինչ որ advanced option-ներ կա, հա, advanced option-ներում ինչ ունենք, այստեղ slider-ներ կան, որոնցում weirdness, այսինքն տարօրինակությունը կարանք նշենք, ինչքանով տարօրինակ է, ունենք էլ styling։ Ունենք մաքսիմալ տարօրինակ առաջարկում։ Մաքսիմալ եկեք, հա, այստեղ 80-ից հետո կարմիր է դառնում, 85-ից հետո կարմիր է դառնում, իսկ թվում է, ասում եմ, այդքան պետք չի շատ գնալ, բայց լավ 85-ի վրա թողենք, ու style influence կա, որ մենք ոճերը նշում ենք, ասում ենք ինչքան այդ ոճի մեջ լինի, թե մի քիչ շեղվի, ասենք sense մի բան թողենք, այսքան է օրինակի համար power heavy metal, okay, եկեք հələ տեսնենք այստեղ ինչ կանի։ Ասում եմ ֆան է, բեսամ ֆան է։ Պետք է գրել ինտրոն կարճ պայի։ Իրեք, երկու, մեկ, գո։ Բարևար ես տագան, բանականություն, ես քեզ սպասում էի։ Okay, այս մի տարբերակ է, այսինքն տալիս ես վերջնական երգը տալիս է, ոնց որ this is what you get։ Եկեք մի հատ էլ ծիծաղալու համար ինչ որ բան անենք։ Եթե ծիծաղալու ինձ թվում է։ Okay, փորձենք մետրոնոմով ռեկորդ անել, որ ինքը սաղ ճիշտ հասկանա մաքսիմալ։ Okay. Օրինակ, right. Հանգիստ խնդացեք, ես պրոստը խնդացա եկել եմ արդեն, էլի։ Okay. Հիմա եկեք այս սրանից ասենք դուր ինձ գիտես ինչ, դուր ինձ Folk rock-ոտ ինչ որ բան։ Okay, folk rock, տեսնենք, նշում ենք ստեղ, այսինքն ասում ենք այսքանը, ուզում եմ դու Wow, ինքը ասեց չեմ անի, որովհետև ճանաչեց ինչ եմ երգում։ Հա, այտենց պահել էլ կան, մի քիչ դատեր բաներ էին, չէ՞, լինում, որովհետև մարդիկ երաժիշտները բողոքում են, ասում են դուք train եք արել մեր եղած երաժշտության վրա, իսկ մեզ ոչի բան դրանից չի հասնում։ Wow, ես այտենց մաքուր երգեցի, որ ինքը հասկացավ ինչ եմ երգել։ Okay, լավ, մի վարքան, okay։ Ուրիշ բան փորձենք։ Օրինակի համար ինչն է կայֆը, իմ համար ամենաշատը օգտագործվողը, որ ես կարամ beatbox անեմ իրան ու ես նման բանով օգտագործեմ օրինակի համար։ Ուզում եմ ինչ-որ ֆանկո տրեք եմ ուզում։ Սենց եմ անում։ Ասում եմ ու հիմա ես ուզում եմ, որ ինքը սրանից սարքի, օրինակ 70s, funk, soul track with brass section and slap bass. Փողայիններով, slap bass-ով, բան, ինչ-որ sense տիպի բան եմ ուզում։ Okay, տեսնենք ինչ արեց։ Yeah. Now we're talking. Մի հատ էլ տարբերակ ունենք, տանք երկրորդը ինչ արի։ Մեքսոնոտ։ Այս ավելի լավն է։ Այս եմ ուզում, բայց real time, ես մտածեմ տեղի ունենա մի անգամից։ Աբո, Էդուարդը ցույց տվեց Suno AI գործիքը։ Դու գոհ մնացիր նրանից եւ նաեւ պատասխանիր Suno AI-ը ձեր աբոների աշխարհում ինչ դիրք է զբաղեցնում։ Էդուարդը լավ էլ տղա է, նաև լավ ճաշակ ունի։ Suno Studio-ն իրոք շատ լավ գործիք է երաժշտություն ստեղծելու համար։ Մեր աբոների աշխարհում Suno Studio-ին հրավիրում ենք խնջույքները ավելի ուրախ դարձնելու համար, քանի որ նա ապահովում է ոճային հսկայական ընտրություն, ռոքից մինչև ջազ, դասականից մինչև մետալ։ Հետաքրքիր է, աբո, իսկ դու երգում ես։ Եթե ես օրերից մեկ օր որոշեմ երգել, ագրավները կհավաքվեն ոչ միայն ձեր մարդկանց աշխարհում, այլև մեր աբոների միջավայրում։ Շնորհակալություն։ Ձեր շնորհակալություն հրավերքի համար։
Ես հիշեցնեմ, որ իմ հաղորդման հյուրը երաժշտական պրոդյուսեր Էդուարդ Պեշմալջյանն էր, իսկ մեր հաղորդման գործընկերը կրթվել է նորաձև շարժման շրջանակներում Իմ քայլը հիմնադրամն էր։ Տաղավարում ձեզ համար աշխատեց Մարիամ Հարությունյանը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։ Հաջողություն։